Мундир одену. Վանաձորում մնացած հատուկենտ վետերաններից մեկն է 95-ամյա Վլադիմիր Ռապացկին։ Այսօր հայրենական պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի առթիվ հուշարձանի տարածք է շտապում։ Պահարանից հանեց զինվորական համազգեստը զարդարված տասնյակ մեդալներով ու շքանշաններով։ Ժամանակի փոշին սրբում ու ամեն մի շքանշանի հետ կարծես փայլում է հիշողությունը։ Я награжден боевой медалью, которая у меня висит. Հպարտանում է իր յուրաքանչյուր պարգևով, մարտականից մինչև Հայաստանի ու Ռուսաստանի կառավարությունների կողմից տարբեր ժամանակներում ստացած մեդալներ ու շքանշաններ են։ Медаль за победу над фашистской Германией. Ամեն մեկը մի պատմություն ունի, ինչպես մարդիկ։ Ռապացկին վաղ տարիքից որբացել ու դեռ 13-14 տարեկանում ուղիղ ռազմաճակատ է հասել։ Պատերազմը մանկություն չէր հարցնում, ասում է նա։ Մանկատանը հասցրել է սիրել երաժշտական գործիքները, հատկապես շեփորը։ Корнет – это родственник шипора, тоже трубы. Ռազմի դաշտում էլ զինվորական նվագախմբում է նվագել։ Երբեմն փամփուշտների փոխարեն նոտաներ է հաշվել, եթե ոչ, զինվորներին սնունդ էր հասցնում։ Նվագախմբում ամենակրտսերն էր։ От Харькова до Вены дошел. Первый Украинский фронт, 22-я гвардейская мотострелковая дивизия. Պատմում է, իր մասնակցությամբ խումբը Խարկովից մինչև Վիեննա բոլոր գրավված բնակավայրերով են անցել, հաղթանակի ճանապարհը նոտաներով գծել։ Ոգեշնչում էին տեղացիներին, հիշում է։ Так. 95-ամյա երաժիշտը մինչև այսօր էլ դասավանդում է Վանաձորի արվեստի քոլեջում։ Ավելի վաղ Վանաձորում ղեկավարել է զինվորական նվագախումբը։ Առույգ է, տարիքը իրեն չի խանգարում։ Գերազանց տարբերում է բոլոր ճիշտ ու սխալ հնչած նոտաները։ Այսօր էլ հաղթանակի տոնակատարությանը մի պահ փոխարինեց հրապարակում նվագող զինվորական նվագախմբի երիտասարդ խմբավարին առանց դժվարության։ Слушай мою команду. Оркестр, заз! Богдан Григорян, марш Арарат! Так. 95-ամյա վետերանը տվեց առաջին հրահանգներն ու ձեռքերով օդում հստակ ուրվագծեց հաղթանակի քայլերգը։ Ազատ։ Կատարումից գոհ է, ավարտեց ու գոհունակության խոսքեր ասաց։ Լավ են նվագում տղաները։ Вы понимаете, я родился в этом оркестре. Этот оркестр... Հասկանում եք, ես այս նվագախմբում եմ ծնվել։ Այս նվագախումբը ես 9 տարի ղեկավարել եմ։ 90%-ն իմ նախկին ուսանողներն են։ Студенты. Молодцы. Կեցցեք։ Նվագախումբը ձևավորված է։ Ափսոս ֆլեյտա չկա։ Правда, нету флейточки. Флейты нету.